իմանունս նանոր է եւ գուզեի ձեր հետ գիսվիլ իմ փորձառությունս իբրև հադուկ կարիք ունեցող երեխայի մամայրը։ 13 տարեկան մածավակ մունիմ եւ երբոր արենը 15 ամսական էր, դարբեր դժվարություններ ուներ, չէր քալեր, դժվարություն ուներ ուտելու, դժվարություն ուներ հաղորդվելու մեր հետ, խոսելու։ Ուրեմն երբոր 15 ամսականին մանկապուժինքով դարենք ստուգման համար եւ դարբեր հարցումներ հարցուց, թելադրեց, որ Լանթերմեն ընդհանուր գետրոնին հերացայնենք եւ ստուգման իրեն ենթարկենք։ Երբոր արենը երրորդ դասարան էր, առաջին իր ներքրավումի փորձառություն ունեցա։ Ուրեմն ի՞նչ է ներքրավումը։ Ներքրավումը, այսին ինկլյուժնը, արիտ կուտա, որ դժվարություններ ունեցող անհատը կարելի է լայրեն համար մասնագից դառնալ ընդհանուր ընկերության մեջ, մասնագից դառնալ եւ մասնակցել ընկերության առօրյա կյանքին, երբեք մի վարանիկ ներառում քաչալելու համար։ Ի վերջո ձեր զավակը անհատ մնի, անց մնի, որ իրավունք ունի մասնագից դառնալու ընկերության ներս։ Ուրեմն դարբեր դեսագի միջոցառումներ կա, դարբեր դեսագի սերվիսներ կա, որոնք գրնակ խնդրել Լանթերմենեն, որ այդ մեկը իրականացի։ Ձեր զարվակը նյուրքան արժեքավոր է, նյուրքան գարիկներ ունի, նյուրքան արժանի է մասնագից դառնալու ընկերության ներս, քան թե ովևէ մեկ ուրիշ անհատ։ Ուրեմն փոխանակ փորձել իրենց ընկերությունեն հերու պահել, հագարակը ամեն ջիկ պետք է տապեք, որ դարբեր օգնությամբ, դարբեր անհատների օգնությամբ գարենակ իրենց մասնագից դարձել ընկերությունեն ներս։ Երբեք մի վարանիք օգնություն ուզելու, որբեսի ներառումը գարենակ իրականացնել ձեր զավգին համար։ Բարի եկած եք Ֆրանկ դի Լանթերմեն շրջանային կենտրոնի տեսերիզներու շարքը։ Անունս Հելեն Կոկանյան է։ Ես ծառայությունների համագարկող եմ Ֆրանկ դի Լանթերմեն շրջանային կենտրոնի անձնակազմեն։ Այս տեսաերզին մեջ մենք տեղեկություն պիտի տանք ներգրավումի մասին։ Ֆրանկ դի Լանթերմեն շրջանային կենտրոնը կը ջատագովէ զարգացական հաշմանդամություն ունեցող երեխաներու եւ չափահասներու ներգրավումը համանքային դրվացքներու մեջ։ Ամեն անձ կօգտվի իր տարեկիցներուն հետ զանազան դրվացքներու մեջ փոխ ներգործունեության պատեհութենեն։ Փոխ ներգործունեությունը զարգացական հաշմանդամություն ունեցող երեխային համար օգտակար է, քանի որ ան սովորական դրվացքներու մեջ կմասնակցի խմբային գործունեություններու իր ոչ հաշմանդամ տարեկիցներու հետ։ Իրեն պետք եղածը միայն հավելյալ աջակցություն է մասնակցելու այդ գործունեություններուն, եւ շրջանային կենտրոնը կրնա անձնական օգնություն տրամադրել աջակցության համար, կամ աջակցողը կրնա ըլլալ հաճախորդին ծանոթ եւ վստահելի անհատը։ Այս ընտրյալ անհատը ուղղակի կգործակցի անձնակազմի անդամներուն հետ թրվածքներուն մեջ, որպեսի ներգրավման աջակցություն ընծայե երեխային կամ անհատին։ Լանթերմանի օրենքը կպահանչէ, որ ծառայության ծրագիրը մշակելու ժամանակ անձը նախ նկատի ունենա ծառայություններն ու աջակցությունները բնական համայնքին, դան, աշխատանքին եւ ժամանցի թրվածքներու մեջ։ Երեխային ծնողքը կամ անհատը պատասխանատու են այդ գործունեության ծախսին համար։ Լանթերման օրենքը կնշե, թե սարքացական հաշմանդամություն ունեցող երեխային ծնողքը ունի այնպիսի պատասխանատվություն, որ նման է սարքացական հաշմանդամություն չունեցող երեխայի ծնողքին պատասխանատվության։ Աջակցության տևողությունը
կորոշվի անհատին տվյալները նկատի ունենալով։ Այնուհանդերձ, աջակցությունը կմատուցվի ամբողջ տարին, նույնիսկ ամռան ընթացքին։ Ներգրավման աջակցության ծառայությունները մաստ կկազմեն բազմաթիվ եղանակներու, որոնց նվիրված է Frank D. Lanterman շրջանային կենտրոնը, անհատներուն աջակցելու իրենց համայնքներուն մեջ։ Շրջանային կենտրոնին մատուցած այս և որևէ այլ ծառայության մասին հավելյալ տեղեկության համար հաճեցեք այցելել մեր կայք էջը lanterman.org կամ խոսիլ ձեր ծառայությունը համակարգողի հետ ձեր ծառայություններուն մասին։